Բարի երեկո, այսօր խոսելու եմ հայոց պատմության առարկայական չափորոշիչների շուրջ աղմուկի մասին։ Ճիշտ է, սա կրթական բարեփոխումների հետ կապված առաջին և եզակի աղմուկը չէ, սակայն այս բարեփոխումները ռազմավարական նշանակություն ունեն մեր երկրի զարգացման տեսլականի առումով։ Անցյալի ճիշտ և անաչառ ուսումնասիրությունն ու գնահատումը, սխալների վերլուծությունը նպաստում են պետությունների զարգացմանը, իսկ մեր երկրի ներկան ակնհայտորեն հուշում է, թե որքանով ենք մենք անաչառ ուսումնասիրել մեր անցյալը։ Խնդրո առարկայի մասին։ Կրթության ոլորտի պատասխանատուները, հասկանալով, որ մեր երկրի զարգացման համար անհրաժեշտ է արմատապես փոխել կրթության որակը երկրում, որովհետև կրթական նախորդ համակարգ նստիս ակնհայտ ռեգրեսիվ էր և ջարդուփշուր էր լինում բախվելով 5000 դրամից սկսվող ընտրակաշարքին, բռնաբարվում էր տնօրենների պաշտոններում սիրուհիների ինստիտուտի ներդրմամբ, արժեզրկվում էր կոռուպցիոն բազմագույն դրսևորումներով, քաղաքականացվում էր, կուսակցականացվում էր և ոչ միայն։ Իմիջայլոց այսօրվա մտահոգներից որևէ մեկը ծպտուն չէր հանում։ Մի խոսքով, կառավարությունը հանձնարարում է վերջապես մշակել 21-րդ դարին 100 հանրակրթության պետական առարկայական չափորոշիչների նախագիծ, հաշվի առնելով համաշխարհային հաջողված փորձը։ Ստեղծվում է հանձնաժողով մի խումբ երիտասարդ գիտնականներից, որոնք մշակում են առարկայական նոր չափորոշիչներ համաշխարհային և հայոց պատմությունների համար, հաշվի առնելով բրիտանական, գերմանական և սինգապուրյան հաջողված փորձը, որպեսզի ավելի հասկանալի լինի համառոտ ներկայացնեմ չափորոշիչների նոր նախագիծը։ Եվ այսպես, ինգից 6-րդ դասարաններում աշակերտները անցնելու են ես և իմ հայրենիքը պատմաաշխարհագրական առարկան, որի միջոցով սկսում են ճանաչել հայրենիքը, հայկական լեռնաշխարհի աշխարհագրությունը, հայկական առաջին ցեղային միություններն ու պետական կազմավորումները և այլն։ 7-ից 9-րդ դասարանների աշակերտներին կդասավանդվի հայ ժողովրդի պատմությունը սկսած Ուրարտուից մինչև Թավշյա հեղափոխություն։ 10-րդ դասարանում աշակերտները քննարկելու են հայոց պետության խնդիրները, 11-ում ինքնության համար պայքարը, որն ըստ էության ազատագրական պայքարն է, 12-րդ դասարանում հիմնականում մշակութային սոցիալական ընկերային պատմություն, պաշտոնական, ոչ պաշտոնական մշակույթ, օրինակ ինչպես և երբ է ձևավորվել և ներմուծվել ռաբիսը, քրեական ենթամշակույթը, ինչպես է ապրել հասարակ գյուղացին, վանեցի բուժակը կամ առևտրականը, ինչը նաև ենթադրում է իշխանություն ժողովուրդ փոխհարաբերությունները։ Այսպիսով չափորոշիչների հեղինակները, ուսումնասիրելով համաշխարհային հաջողված փորձը, մշակել են այնպիսի ստանդարտներ, որոնք կզարգացնեն երեխաների վերլուծական կարողությունները, ինչն էլ թույլ կտա հասկանալ անցյալի սխալները, զատել օտարածին ներմուծվածը հայկականից, ճանաչել սեփական ինքնությունը։ Ինչպես երևում է, սակայն վերլուծող և մտածող սերունդ ունենալու հեռանկարը ոչ բոլորի սրտով է։ Ինչ են հակադարձում հիմնական ընդդիմախոսները։ Խախտվել է ժամանակագրությունը, սակայն որպես պատմաբան անձամբ ես ժամանակագրության որևէ խախտում չեմ տեսնում։ Ասում եմ, պետք է լինի ոչ թե ինքնության համար պայքար, այլ հայ ինքնության, ինչպես ոմանք գրականության պարագայում, այսինքն նպատակ է դրված կարչել անգամ անկարչելիից։ Ինչ է կարծում, եթե չնշվի հայ բառը, արդյոք երեխաները կմտածեն, թե ուսումնասիրում են ուզբեկ ինքնության համար պայքարը կամ Պապուա Նոր Գվինեայի գրականությունը։ Այո, գուցե կան նաև մասնագիտական վրիպակներ և թերություններ, որը շատ հանգիստ կարելի էր քննարկել մասնագիտական սրտացավ շրջանակների հետ և շտկել, չէ՞ որ մենք խոսում ենք ընդամենը չափորոշիչների նախագծի մասին և ոչ թե դասագրքերի։ Սակայն հետաքրքիր զուգադիպությամբ այս չափորոշիչների հիմնական ընդդիմախոսները որոշեցին բանավիճել ոչ թե մասնագիտական դաշտում, այլ թիրախավորեցին, ընդ որում շատ տգեղ, հասարակություն և հասարակական գիտություններ առարկայական խմբի ղեկավար իրենց գործընկեր Լիլիթ Մկրտչյանին։ Ովքեր են առաջնագիր դուրս եկած ընդդիմախոսները։ Պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը, Երևանի պետական համալսարանի պատմության ամբիոնի վարիչ Արտակ Մովսիսյանը և Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի պատմության և հասարակագիտության ֆակուլտետի դեկան Էդգար Հովանիսյանը, որն ըստ համացանցի 2002 թվականից հանրապետական կուսակցության անդամ է։ Եվ ահա Սույն Անձինք հանկարծ հիշեցին, որ իրենց գործընկեր Լիլիթ Մկրտչյանը մասնակցել է Եվրամիության կողմից ֆինանսավորված հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շրջանակներում իրականացված մի ծրագրի, որի մասին իբր նոր են իմացել և որն ըստ էության Հայաստանի և Թուրքիայի դասագրքերի վերլուծությունը գից առաջարկություններով բացառապես մասնագիտական շրջանակների համար և բացառապես խորհրդատվական նպատակներով։ Ընդ որում, նախագծի հեղինակն ու պատվիրատուն կոնֆլիկտների հաղթահարման իմեջին կազմակերպությունն է, որի ղեկավարը ամերիկահայ Ֆիլ Գամաղելյանն է։ Եվ ամենակարևորը, Թուրքիայից ընտրված մասնագետները բոլորն էլ ընդունում են հայոց ցեղասպանության փաստը, անգամ փորձում են դասավանդել իրենց երկրում, ինչի համար հետապնդվում են։
Այս աշխատությունը, որն անգամ չի տպագրվել 2017 թվականի մայիսի 18-ից 19-ը համալսարանում կոնֆերանսի ժամանակ, ներկայացրել է հենց թուրք մասնակիցներից մեկը։ Եվ շատ վատ է, եթե Արտակ Մովսիսյանը, լինելով Մայր Բուհի պատմության ֆակուլտետի Հայոց պատմության ամբիոնի վարիչը, տեյակ չէ, թե ինչ մասնագիտական միջազգային գիտաժողով է տեղի ունեցել իր քթի տակ, ինչին իհարկե ես չհավատալու իրավունք ունեմ։ Ստացվում է, որ առաջին տեղեկություններն այս վերլուծության մասին եղել են դեռ 2017 թվականից, և միամտություն է կարծել, թե մասնագիտական հանրությունն անտեյակ է դրանից։ Որոշ տեղեկությունների համաձայն էլ ամիսներ անց Աշոտ Մելքոնյանը Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտում քննարկում է կազմակերպել այս թեմայով։ Սակայն, ինչպես հիշում ենք, նախորդ իշխանությունների օրոք չթույլատրված հայրենասիրական պորտկումները մոդայիկ չէին։ Եվ ահա իմ տպավորությամբ անտեղյակ մեր պատմաբանները որոշեցին թացը խառնել չորի հետ, համեմել սև տեխնոլոգիաներով և մեղադրել չափորոշիչները մշակած երիտասարդ գիտնականներին, ոչ ավելին, ոչ էլ պակաս հայ գիտնականների նկատմամբ թուրքերի հետ դավադրության մեջ, ասելով, թե ինչ են ծխել թուրքերի հետ Ստամբուլում։ Որոշ մարդկանց թվում է, թե շահարկելով թուրք, Սորոս, ԼԳԲՏ բարերն ու հապավումները, իրենք ներկայանում են որպես բացառիկ հայրենասեր, իսկ իրենց փաստարկները դառնում են անհերքելի։ Պետք է հիասթափեցնեմ ձեզ, պարոնայք, նման ծանր մեղադրանքներ ներկայացնելուց առաջ դուք պետք է ունենաք անհերքելի փաստարկներ, հակառակ դեպքում ձեր պահվածքը ինչպես մտածող մարդկանց մոտ կարող է բազմաթիվ հարցեր առաջացնել, որոնք ես կբաժանեմ երկու կոմպոնենտի՝ բիզնես և քաղաքական, և կհնչեցնեմ։ Եվ այսպես, ինչու է երկար ու ձիգ տարիներ գրեթե մենաշնորային իրավունքով ձեզ վստահվել Հայոց պատմության դպրոցական դասագրքերի մշակումը։ Կարող եմ արդյոք ենթադրել, որ ձեր հայրենասիրության զարթոնքն ու ըմբոստության պատճառը այդ մենաշնորի կորստի սպառնալիքն է, և դուք հասկանում եք, որ եթե չափորոշիչների մշակումը ձեզ չի վստահվել, ապա դասագրքերն էլ ձեզ չեն վստահվի, և դուք կզրկվեք տասնյակ միլիոնավոր դրամների եկամտից։ Իրավունք ունեմ ենթադրելու, որ եթե երիտասարդ գիտնականները Ստամբուլում ծխել են թուրքերի հետ, ապա դեզնից ոմանք էլ ծխել են դաշնակցության, իսկ ոմանք էլ հանրապետականների հետ կրթական բարեփոխումները տապալելու, քաղաքական միավորներ շահելու և կրկին ոլորտը սեփականաշնորելու համար, և հենց այդ պատճառով էլ դարձել եք դաշնակցական լրատվամիջոցների գրեթե ամենօրյա հյուրն ու հանրապետական կուսակցության որոշ կարկառուն ներկայացուցիչների սատարման օբյեկտը։ Ի դեպ, եթե չեմ սխալվում, համալսարանի Հայոց պատմության ամբիոնի վարիչ Արտակ Մովսիսյանը նախորդ տարի դաշնակցական երիտասարդների կազմակերպած ցույցերի և նստածուցի ակտիվ մասնակիցներից է եղել։ Առիթ եմ ունեցել նշելու, որ լինելով պատմության ֆակուլտետի նախկին ուսանող, կարող եմ անձամբ փաստել, որ Հոյդան գրեթե միշտ մեծ ազդեցություն է ունեցել պատմության ֆակուլտետի պրոֆեսորադասախոսական կազմի վրա, իսկ նրանցից շատերը կամ դաշնակցական էին, կամ համակիր։ ԵՊՀ-ում տասնյակ տարիներ է, ինչ գործում է Նիկոլ Աղբալյան դաշնակցության ուսանողական միությունը։ Պատմության ֆակուլտետի դասախոսները իմ խորին համոզմամբ պատմական կարևորագույն մի ժամանակաշրջան, այն է 19-րդ դարի վերջ և 20-րդ դարի սկիզբ, մինչև առաջին հանրապետության անկումը, ներկայացնում էին բացառապես դաշնակցության պրիզմայով, մեզ հրամցնելով կամ դաշնակ, կամ դաշնակամերձ պատմագիրների նյութերը։ Եվ հիմա կրթական այս փոփոխություններով դաշնակցությունը զրկվում է իր ավանդական ազդեցությունից երկրի կրթական համակարգի վրա։ Եվ իմ կարծիքով հենց սա է պատճառը, որ դաշնակցությունը հեղափոխությունից ի վեր թիրախավորել է հատկապես կրթության ոլորտի պատասխանատուին։ Եվ ընդհանրապես, այս աղմուկը ես կրկին համարում եմ իշխանությունների անգործության հետևանք, ինչից էլ ոգևորված, արատավոր անցյալն այլևս ապագայի հավակնություններ է ներկայացնում։ Ինչու իրավապահ մարմինները մինչև օրս չեն պարզել, թե ինչպես են և ինչ սկզբունքով են նախկինում կազմվել չափորոշիչները, ինչու են պարբերաբար նույն մարդկանց վստահվել դասագրքերը, ինչու են այս գործընթացում ընդգրկված եղել հիմնականում նույն հրատարակչությունները, ինչու է այս ամենը տեղի ունեցել փակ օղակում առանց լուրջ հանրային քննարկումների և ըստ իս գրեթե միշտ վերևից պարտադրված գործընթացը հիշեցրել։ Պետք է գնալ դպրոցներ և պարզել, թե քանի երեխա է բացել աղմկողների մշակած պատմության դասագրքերը։ Արդյոք իրենց գրած պատմությունը արթնացնում է սեր դեպի այդ առարկան, թե առանց որևէ մեթոդաբանության պարզապես փաստախեղդ արված պատմությունը ստիպում է աշակերտին կամ անգիր անել, ինչպես ոմանք, կամ փախչել այդ առարկայից։ Մինչդեռ պատմությունը պահանջում է վերլուծություն, հակառակ դեպքում անհնար է բացահայտել պատմական իրողությունների իրական պատճառներն ու հանգամանքները։
Թեման շատ ընդգրկուն է եւ գրեթե անհնար է անդրադառնալ մեկ հաղորդման ընթացքում, սակայն վստահ եմ, այս խմորը դեռ շատ ջուր է քաշելու եւ անկասկած դեռ լինելու են առիթներ անդրադառնալու այս խնդրին, որովհետեւ ասելիք դեռ շատ կա։ Իսկ այսօր այսքանը, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։